Մենք մեր խմբի անդամներով որոշել ենք, որպեսզի հենց այստեղ նստենք հացադուլի, արդեն որոշակի լրատվամիջոցներ մեզ հայտարարում են մթոմ, թե մենք ինչ-որ դրսից ֆինանսավորվող կազմակերպություն ենք, թե ինչ-որ լրտեսներ ենք, ինչ ենք ժողովուրդ ամոթա, տեսեք ինչ խեղճ ու կրակ ժողովուրդ են ստե հավաքված, ինչ խեղճ ու կրակ ընտանիքներ են հավաքված, որ ամիսներով իրենց բալիկներին, իրենց հայրերին, մայրերին չեն տեսել, ինչի մասին է խոսքը։ Ինչո՞ կներեք, անուն ազգանունը ո՞նց էր այդ լրագրողը։ Նայրա Հայրումյան։ Այո, Նայրա Հայրումյանը հայտարարություն է տարածել, իբր թե մենք դրսից ֆինանսավորվող ինչ-որ կազմակերպություն ենք։ Ներողություն, վերջնական ռուսական հանդիպել են, հա՞, ձեզ պաշտոնա։ Այո, այո։ Ինչ էին պայմանավորվել, ինչ էիք խոսել եւ սպասում էիք ասացիք։ Այո, վերջին անգամ մենք հանդիպեցինք պարոն Սիմոնյանի հետ, ինքը մեզ հավատացրեց, որ մոտակա օրերս պարոն Փաշինյանին արդեն զեկուցվել է մեր խնդրի մասին, ինքը պետք է որ լուծումներ տա, բայց հանդիպումից անցել է արդեն 5-6 օր, ոչ մի ձայն, ոչ մի ձայն։ Երեկվա դրությամբ էլ Ռուսաստանը բացել է ուրեմն բոլոր երկրների այդ սահմանները, բացի Հայաստանի Հանրապետությունից։ Ինչ է, մենք խռով զավակն ենք, թե ոնց։ Ինչ է, մարդիկ խնդիր չունեն, մենք ամիսներով շարունակ գոռում ենք, խնդրում ենք, որ լուծեք այս հարցը, որ հասական է, մարդկանց տանից դուրս են հանում վեշերով, չեն կարողանում այստեղ աշխատել, լուծել եւ այստեղի պրոբլեմները, ուրեմն եւ Ռուսաստանի դաշնության պրոբլեմները։ Նորից ես խնդրում եմ եւ պահանջում եմ անձամբ պարոն Փաշինյանից, որովհետեւ հենց անձամբ իրեն են զեկուցել այս հարցը, այսօր մեզ մի դրական պատասխան ասի։ Եթե կարգավիճակով հետաքրքրվում են, հանդիպել էի իշխանության ներկայացուցիչ Ալեն Սիմոնյանին, Բաբկեն Թունյանին։ Մենք ուրեմն շատ-շատ մարդկանց հետ ենք հանդիպել, եւ պատգամավորների, եւ նախարարների, եւ փոխնախարարների, ուրեմն մեկ իրանց ասածը մեկն է, բանակցում ենք։ Ուրը ձեր նկատնեմ, իրանք հիշել էին այս տարական ինչ որ բաներ, հա, ժամանակավոր կացարաններ։ Չէ, չէ, գիտեք, այստեղ ժամանակավոր կացարանի խնդրի չկա։ Մենք գնացել ենք իմ քայլականների, ուրեմն գրասենյակ, այնտեղ ինչ որ մի կին կար, որ արդեն այգում էր քնում իր բալիկի հետ, էլ տեղ չուներ մնալու, հարցը բարձրացվեց նրան օգնության մասին կացարանով, բայց մենք մանեկանք եւ այդ ուրեմն կնոջը չգտանք, չգիտեմ, միգուցե ինչ-որ բարերար կարողացել էր օգնել, կամ չգիտեմ այդ կինը ուրեր գնացել։ Խոսքը անհատական լուծումների մասին չի, խոսքը բանակցելու եւ Հայաստան-Ռուսաստան սահմանը բացելու մասին է։ Այո, շատ կան, այո, շատ կան։ Մարզերից էլ մարդիկ պարտքեն վերցնում, դե գիտեք, գումարը մի քիչ շատ է, տրանսպորտի պարտքով գալի, պարտքով գնում են, չգիտեն սենց անորոշ վիճակ ինչպես։ Այո, մարզերից շատ կան։ Գիտեք, մոտավորապես ավելի գլոբալ, հա, խնդիրը բազմահազար մարդկանց մասին է։ 100,000-ավոր մարդկանց մասին է խոսքը։ Հազարավոր ընտանիքների մասին է, հազարավոր ուսանողների մասին է։ Այս խնդիրը ավելի գլոբալ է, քան թե մենք ներկայացնում ենք, քան թե մենք պատկերացնում ենք, եւ դրա համար միանշանակ մեր երկրի համար առաջնահերթ խնդիր է սահմանների վերաբացումը Ռուսաստանի հետ։ Իշխանությունները ասում են բարակցում են, ըստ մեզ դա լոկ խոսքեր են, ըստ մեզ դա ուղակի մեր աչքերին փոշի փչելու համար է, քանի որ եթե լիներ նման բանակցություն, միանշանակ հանրությունը տեղեկացված կլիներ, համել երեք մեր Հայաստանի անունն էլ կլիներ։ Չգիտենք, դա ունի քաղաքական միտում, քաղաքականությունով չենք զբաղվում, չենք հետաքրքրվում, մեզ հետաքրքրել չի, գնանք մտնենք կայքեր, կարդանք, տեսնենք պատճառը ո՞րն է, որ մեր իշխանությունները չեն զբաղվում այդ հարցով։ Մենք ընդհանրապես քաղաքականությունով ոչ հետաքրքրվում ենք, ոչ էլ գիտենք, մենք ներկայացնում ենք մեր խնդիրը, մեր պահանջը եւ պահանջում ենք, որպեսզի լուծեն այս հարցը։ Միանշանակ այսօրվանից ոչ թե պահանջելու ենք, այլ նաև ստիպելու ենք մեր քայլերով, որպեսզի հետևողական լինեն եւ շատ արագ լուծեն այս հարցը։ Ցանկանում եք օնլայն սահմանը բաց։ Մեզ համար մեկա, մեզ համար մեկա, թող լուծում ստանա, թող լուծումներ լինի, օթային թե ցամաքային, այդ այդքան էլ եական չի։ Իսկ հիմա արդյոք
ապշացած չէ ժամանակի առումով, եթե բացվի գնաց նա այդ արտակին։ Ուրեմն հարգելիս, աշխատանքը ուրեմն մարդիկ կլինեն, որ կգնան, ովքեր արտակն աշխատողներ են, ընտանիքները վերամիավորվելու համար միանշանակ ուշ չի, ուսանողների ուսումը շարունակելու համար միանշանակ ուշ չի, ինձ թվում է ուշ չի։ Վարդանյան Վարդան։ Ոսկանյան Արթուր։ Ոսկանյան Արթուր։ Ծայրահեղ քայլերի, հա՞։ Այո, իհարկե, իհարկե։ Նստածությունները իրականացնում են քան անգամ վարչապետի կես հավայրի մոտ։ Իմ քայլը վակցինիստի ժամանակ ֆոտոգրաֆենյակ բացեցակ դրանից առավել այլ։ Առավել մենք այսօր նստածից չենք անում, այսօրվանից սկսելու է հացադուլ։ Կլինի հացադուլ 30-40 հոգի հենց այստեղ նստելու են հացադուլի և կանգնեն իշխանության կոկորդին, որպիսի միանշանակ մտածեն, որ չի կարելի ժողովրդին անտեսել, չի կարելի ժողովրդի պահանջը արհամարել։ Այո, հենց այստեղ հայտարարելու ենք մոտավորապես 30-40 հոգի, մոտավորապես մենք այդ թիվը կճշտենք ձեզ պատասխանը։ Միջև սովամահ չլինի ենք այդ, ահա։ Մեկնարկը երբ կտրի, ինչքան է սպասում։ Մեկնարկը լինելու է, ուրեմն աշխատանքային օրվա, եթե այսօր մինչև օրվա վերջ ստացանք ստույգ դրական պատասխան, միանշանակ մենք նստելու ենք հացադուլի։ Հացադուլի։ Դրտվեցինք արհամարանքից, որ մարդիկ ամիսներով այստեղ արհամարված, երեխաներին բորդուրի վրա քննացնելով, այդպես էլ արհամարված մնացին, հենց դրանից էլ դրտված մենք այսօրվանից սկսենք հացադուլ։